Ցեխոտվել է Հայաստանը, կեղտոտ անձրևից տները, պատուհանները, մեքենաներն ու անգամ ծառերի տերևները ցեխի մեջ կորել են։ Գիտեմ, որ օդը կեղտոտ է, էլի դե հանքերից, բանից բարդանում է, խոշոտում է էլի օդը։ Իրիկունն եմ լվացել երեկ, հետո էլի կեղտոտել է։ Միշտ էլ եկել ա, սենց չէր էլի։ Երեկ ա եկել, մենակ երեկ ա ասենց։ Բնությունն էլ խանգարվել է։ Շրջակա միջավայրի նախարարությունից հանգստացնում են, սա առաջին դեպքը չէ։ Ամեն տարի կրկնվում է ցեխոտ անձրևը։ Ըստ նախարարության, ցիկլոնը դուրս է եկել Միջերկրական ծովից, տեղափոխվել է Իրաք, այնտեղից Կովկաս։ Հենց Իրաքի անապատներից էլ մեր երկիր է հասել փոշոտ օդը, որն էլ ցեխային անձրևների պատճառ է դարձել։ Այս ժամանակահատվածում գրեթե ամեն տարի դիտվում են մեր հանրապետությունում, ինչը, ինչպես արդեն նշեցի, հարավային ցիկլոնների ներթափանցմամբ է պայմանավորված։ Բոլորի հագուստների վրա, ավտոմեքենաները, պատուհանները աղտոտվել են, կապված փոշու, ինչպես արդեն նշեցի, փոշով պայմանավորված այդ ցեխային անձրևներով։ Դե իհարկե տհաճ է, բայց նման դա առանձնապես վտանգ իրենից չի ներկայացնում։ Շատ վարորդներ կասկածում են, շագանակագույն այս անձրևի պատճառը մայրաքաղաքում չափն անցնող մեծածավալ շինարարությունն է։ Ամեն երկրորդ քայլին նոր շենք են սարքում։ Մայրաքաղաքը փոշու մեջ կորած է։ Հնարավոր է։ Կեղտոտ է դե, շինարարությունն է, կեղտը, հնարավոր է ամեն ինչ։ Երևի շինարարության հետ է պայմանավորված, չգիտեմ։ Հավանականությունը աղտոտվածությունից կլինի, ուրիշ բանից չեմ ենթադրում, էլի որ կարա առաջանա։ Օդերևութաբանները համամիտ չեն, մայրաքաղաքի շինարարությունը կապ չունի։ Անձրևը միայն Երևանում չէր կեղտոտ, որոշ մարզերում նույնպես ցեխոտ անձրև է տեղացել։ Այս մարդն էլ կարծում է, ցեխային անձրևի միակ մեղավորը ծառերի փոշոտումն է։ Ոչինչ, որ մեքենաները կեղտոտվել են, կարևորը ինքն ազատվել է գարնանային ալերգիայից։ Գարուն է եկել և ծառերը փոշոտվում են, և հենց այդ փոշին էլ ցեխոտ անձրև է առաջացրել։ Ես ալերգիկ եմ ու դեղեր եմ խմում, բայց քանի որ արդեն ծառերի փոշին չկա, այլևս դեղ չեմ խմում։ Մարդիկ արժանի են անձրևին, կարծում են շատ քաղաքացիներ, մի լավ մաքրվելու կարիք կա։ Անձրևը, որ այս հայ ազգը մաքրվի, դրա համար է գալի աստիճան։ Իսկականից, որ այս հայ ազգը մի քիչ մաքրվի։ Կեղտոտ народ ենք, կեղտոտ էլ անձրև է եկել։ Չէ, народը լավն է։ Народը լավն է, տան տերը լավը չի։ Զարուհի Սահակյան, Աշոտ Մնոյան և Հարություն Մաթևոսյան, Հայլուր։